Sedan himael semi heta. Ես կասեի անգամ ապրում են իրար հետ. Հիմա հասկանում ես չէ պահիլորդությունը։ Հասկանում ես չէ, որ մենք իրավունք չունենք, ձեռքերներս ծալած նստենք։ Ես շատ լավ գիտեմ, որ Արեգը Ռուզանին տուն ա բերել, բայց նաև գիտեմ, որ Արեգը չի հրաժարվել Սեդայից, ու ճիշտ ասած չեմ հասկանում, թե ինչի։ Մի րոպե, ես ինչ-որ բան ճիշտ չհասկացա, ինչ նշանակում ապրում են իրար հետ, ամուսնացել են։ Ինչ ամուսնանալ, ես էլ չգիտեմ ինչ անուն դնեմ այդ հարաբերություններին, բայց վստահ եմ, որ ես ամեն ինչը կանդրադառնա Սեմի ու Արեգի հարաբերությունների վրա, այնպես որ չպիտի ձեռքներս ծալած նստենք։ Ես կլուծեմ այդ հարցը, կարող ես հանգիստ լինել, Լիզա, իհարկե քեզ նաև շնորհակալ եմ դրա համար, որ զգուշացրիր, բայց ես մի բան չեմ հասկանում, ինչի են Արեգն ու Սեմը թշնամացել, կասես։ Ուրիշ, չէ, եթե այդքան բանն ասել ես, մնացածն էլ ասա։ Ես չգիտեմ։ Իսկ ինչի է ինձ թվում, որ դու հենց սկզբից էլ ամեն ինչ իմացել ես։ Գիտես ինչն ա ցավալի, Լիզա, որ ես քեզ հետ միշտ անկեղծ եմ եղել, իսկ որոշ դրվագներում մեր կյանքի ես Էլիային ստել եմ, իսկ քեզ երբեք։ Իսկ հիմա ստացումա, որ դու միայն ստել ես ինձ։ Հետաքրքիր ա, չէ, շատ հետաքրքիր ա, չէ, որ ես այնքան եմ վստահել քեզ, որ նույնիսկ չեմ էլ նկատել, թե իմ թիկունքում ինչեր ես անում դու։ Երբ մենք հանդիպեցինք, զրուցեցինք ու հասկացանք իրար, որ Էլիայի թիկունքում մենք վատ բան ենք անում, դու համաձայնել ես դրան, իսկ հիմա ստացվում ա, որ դու իմ թիկունքում գործեր ես անում, նամակներ ուղարկում տուն, որ Էլիան իմ ու քո կապի մասին իմանա։ Չէ, մամ, չէ, ոչ մեկ ինձ բան չի ասել ու չի նեղացրել, ընդհակառակը, Արեգին տան ինձ շատ լավ են վերաբերվում, քան թե էստեղ, ու ինձ համար այդ շատ վիրավորական է։ Ես հիմա ուզում եմ հասկանալ, դու դժգոհ ես, որ քեզ լավ են վերաբերվում, թե որ չեն նեղացնում, ինչից ես դժգոհ։ Եկ էլ ասում ես, որ քեզ իրանց տանը լավ են վերաբերվում, բայց ձայնիդ մեջ ոնց որ դժգոհություն կա, Ռուզան։ Մամ, քեզ թվում ա երջանիկ ընտանիք ունենալու համար մենակ ինձ պետք ա լավ վերաբերվեն ու վերջ։ Բա էլ ինչ ա պետք, աղջիկ ջան, դու արդեն այդ տանն ես, դու հասկանում ես, որ մնացածը քո ձեռքերում ա։ Սեր, մամ, սեր ա պետք, ինձ այդ տան մեջ Արեգի սերն ա պետք, ես խեղդվում եմ դրա պակասից, մամ, դու ես մեղավոր ես իմ վիճակի համար, եթե դու պապային ասեիր, որ քո խորհրդով եմ գնացել Արեգի հետևից, որ ուղակի խոսենք, բայց չէ, դու լռեցիր, դու բան չասեցիր, որովհետև քեզ պետք էր, որ ես այդ տանը լինեմ, չէ, կարևոր չէր ես ինչ վիճակում եմ լինելու։ Աղջիկ ջան, ինձ թվում էր, որ դու խելացի աղջիկ ես, ինձ թվում էր, որ դու կկարողանաս ամեն ինչը դասավորել քո օգտին։ Այսինքն, ես փորձադաշտ չէի գնում, չէ, գնում էի ընտանիք կազմելու, մամ, իսկ ընտանիք կազմում են գիտակցաբար, սիրով ու հարգանքով։ Իհարկե, ես թվարկածներիցս ոչ մեկը չիրականացավ, ես չհասցրեցի հասկանալ, ոնց Արեգը եկավ ինձ ներելու, ոնց հայտնվեցի ես իրանց տանը, չհասցրեցի զգալ Արեգի սերը ու մինչև հիմա չեմ զգում, իսկ հարգանքի մասին արի չխոսենք էլի։
Լավ էլի, Ռուսան։ Իսկ դու ի՞նչ ես անում, որ Արեգը նորից սկսի քեզ սիրել։ Ի՞նչ ես անում։ Ու հետո դու ինքդ քո երջանկության համար ոչինչ չես անում ու մեղադրում ես մորդ։ Աղջիկ ջան, այս աշխարհում չկա մի մայր, որ իր երեխայի դժբախտությունը ցանկանա։ Դու հասկանում ես, ու ես ինչ արել եմ, որ դու երջանիկ լինես, որ դու լավ լինես, իսկ դու թե ինչ կմտածես, ինչպես կմեկնաբանես, ես դա թողնում եմ քո խղճին։ Հիմա դու այդ տանն ես, ու պիտի պայքարես, որ քեզ մոտ ամեն ինչ լավ լինի։ Ենքան հեշտ ես ասում պայքարել։ Ինչի համար պայքարեմ, կամ ում համար պայքարեմ։ Պայքարում են, երբ ձեր կա, նույնիսկ ամենահնարին բանը դառնում է հնարավոր, երբ մարդիկ սիրում են իրար։ Բայց ես ինչի համար պայքարեմ, մամ։ Սերը դռներ ա բացում, բայց երբ որ սեր չկա, ամենուր պատ ա, իսկ ես հիմա դրա մեջ եմ, մամ։ Չես, դու չես, Ռուզան։ Ո՞վ ա քեզ տրամադրում իմ դեմ։ Ո՞վ ա քեզ գցել ես վիճակի մեջ։ Դու ես ինձ գցել ես վիճակի մեջ այն օրից, երբ պապան որոշեց, իսկ դու լռեցիր։ Եթե դու տենց չաներ, ես սիրուն հարսանիք կունենայի, ու ինչպես կարգնա, այդպես կգնայի Արեգենց տուն։ Ոչ թե սենց, ու հիմա ես ինձ շատ վատ եմ զգում։ Ես մտածում եմ, որ Արեգը նեղվեց այն փաստից, որ պապան եկավ։ Ահ, թե չէ ինքը եկել էր հաշտվեր, չէր կարա սենց մի անգամից սառեր։ Ես եմ մեղավոր։ Հա, մամ, հա։ Դու ոնց կարող ես նման բաներ մտածել ու կանգնել իմ առաջ նման ձևով խոսել, հա՞։ Ինչ անեմ, դու ինչ կանեիր իմ փոխարեն։ Ինչ կանեի, կլսեի մորս խորհուրդները ու շնորհակալ կլինեի։ Կներես, ման, որ անշնորհակալ եմ։ Ուղղակի չեմ կարող դժբախտ կյանքիս համար լավ խոսքեր գտնել քեզ ասելու։ Լավ մնա, ես գնացի մեր տուն։ Սեդանա քեզ իմ դեմ տրամադրում։ Բա Սեդանա էլով։ Հարսիկ, Սեդա, կորցրածդ փողը գտել եմ։ Արի տուն, որ տանես։ Գալիս եմ։ Ուր ես գնում։ Մեր տուն։ Ինչ-որ բան ա փոխվել։ Չէ։ Լավ, արի, ես քեզ կտանեմ։ Հանգիստ տեղի, քեզ հազար եմ ասել, որ դու ինձ հետ կշկիս չես։ Ինչ, զարմացար, չէ իր սպասում, չէ։ Ես ամեն ինչ գիտեմ, Արեգն ինձ պատմել ա։ Հա, արել եմ, չեմ հերքի, բայց արել եմ, որովհետև… Պետք չի կարող ես չասել, այդքան էական չի արդեն, բացատրություններ մի տուր։ Դժվար էր ամեն անգամ ապրել քեզ կորցնելու վախով, դժվար էր ամեն հանդիպումից հետո մտածել, որ վերջ ես վերջինն ա, որ կգաս ու կասես վերջ։ Ես հոգնել էի սկարգավիճակից, ես հոգնել էի, որ քեզ համար ընդամենը սիրուհի էի, իսկ Էլիան… Էլյանի հարկը միշտ վերևում էր։ Ես ուզում էի փրկել մեր սերը,
Հարցի, Լիզա, մենք 18 տարեկանում չենք հանդիպել։ Հանդիպել ենք մեր կյանքի այն տարիքում, որ երկուսս էլ պատասխանատվություն էինք կրում ուրիշների հանդեպ։ Մենք այդ ամենը գիտակցելով ենք եկել համաձայնության, մեզ ոչ ոք չի ստիպել, ու չեմ հասկանում, թե ինչի մասին ես խոսում հիմա ընդհանրապես։ Ես ինքս ինձ էլ չէի հարգում։ Ես ուզում էի մի բան անեի, որ հաղթեի։ Հա, գուցե հիմա չանեի այդ քայլը։ Բայց այդ ժամանակ ես մտածում էի, որ եթե Էլյան իմանա, որ եթե ես ինչ-որ ձևով իմ մասին, իմ գոյության մասին ասեմ, ես կհաղթեմ, ես դուրս կգամ ստվերից ու ինքս ինձ կհարգեմ։ Ինչ հաղթանակի մասին է խոսքը, ինչ հաղթանակի մասին է խոսքը, որքան էլ ցավալի է քեզ համար, բայց ստիպված ես լինելու նորից լսել այդ բառը։ Հա, ես սխալվել եմ ու թույլ չեմ տա, որ այդ սխալը շարունակություն ունենա։ Քեզ նույնն եմ ասում, չփորձես սխալվել ու Էլիայի հետ հանդիպումներ փնտրել։ Այն ինչ վերաբերում է Սեմին ու Արեգին, ես այդ հարցը կլուծեմ։ Իսկ քո հարգանքի հարցը չփորձես հանկարծ լուծել իմ ընտանիքի միջոցով։ Ես դա թույլ չեմ տա, ուրիշ ձև կտիր քեզ հարգելու։ Ես ձեզ չեմ կանչել, որ պետք լինի ինչ-որ բան կասեմ կգաք։ Գնացեք։ Բան է եղել, Ռուզան։ Ես էլ չեմ կարողանում հանդուրժել Արեգես վերաբերմունքը, ես էլ չեմ դիմանում։ Եթե քո ասածի պես պապայի պատճառով է տենց վարվում, որտեղ է իմ մեղքի բաժինը։ Ախր ով չգիտի պապայի բնավորությունը։ Ես միշտ այդ ամ մեջ շատ դժբախտ եմ եղել։ Միշտ վախով արթնացել եմ ու քնել եմ։ Ու իմ Արեգ ինքը շատ լավ գիտի պապայի բնավորությունը։ Ռուզան ջան, հանգստացի ու մի քիչ համբերի։ Ժամանակ է պետք, կտեսնես, ամեն ինչ կփոխվի, Արեգի վերաբերմունքները կփոխվի, ամեն ինչ լավ լինելու։ Երբ, ախր ինչի ես պիտի իմ ծնողների պատճառով պատասխան տամ։ Ռուզան ջան, դու պատասխան չես տա, ես կող գիտեմ։ Ես ախր շատ եմ ուզում ջերմ ընտանիք ունենամ, բայց որ սենց շարունակվի, ինձ թվում է դա էլ չեմ ունենա։ Կունենաս։ Ուզում եմ երջանիկ լինեմ, ուզում եմ Արեգի հետ միասին լինեմ, ոչ թե հազիվ հանդուրժի ներկայությունս։ Ուզում եմ միասին պայքարենք ու երջանիկ լինենք։ Ուղղակի յուրաքանչյուր մարդ արարած դատապարտված է, որ իր երջանկության համար պետք է պայքարի, դու էլ պետք է պայքարես։ Մենակ այդպես չի լինում։ Հիշում ես, ես քեզ ասեցի, պետք չի գնաս մորդ մոտ։ Ախր չկարողացա չգնալ։ Ինքը քեզ երբեք չի հասկանա։ Ու չհասկացավ։ Լավ, արի փակենք այս տխուր թեման։ Ես քեզ ասեցի, չի, ես միշտ կող գիտեմ, ես քեզ կօգնեմ։ Գիտես ինչ եմ մտածա։ Արի այսօր գնանք մի տեղ։ Ո՞ր։ Գնանք խանութներով, մի քիչ ման գանք, մի քանի հատ քեզ նոր շորի կառնենք, մի քանի հատ զարդ։ Լավ բան եմ, չէ՞ մտածա։
հավատա ստես ամեն ինչ լավ լինելու, դու ինձ հավատա։ Ես տուն ես վերադարձել։ Հիմա միշտ ենս թիկնապահով ես մանգալու ու հանդիսատեսի ներկայությամբ պիտի խոսամ ես քո հետ։ Ես չունեմ քո հետ խոսելու ոչ մի բան։ Բա ինչ էիր զանգել։ Ես քեզ չեմ զանգել, Ռուզանին էի զանգել։ Չէ, ուղղակի այդ պահին Ռուզանի ձայնը լսեցիր։ Ինչ էիր զանգել։ Արեք, ես քեզ չեմ զանգել, հազար անգամ հարցնես նույն ձևն պատասխանելու։ Առաջ սենց հեշտ չէիր խաբում։ Դու էլ։ Չես հասկանում, որ չի ուզում հետդ խոսի։ Արեք, գնա, խնդրում եմ։ Փաստորեն թիկնապահ չի, թարգմանի չտա։ Երբ որ առանց ինքը խոսանք կգնա։ Ինչ ես ուզում։ Կասեմ։ Բայց առանց ավելորդ մարդկանց։ Ստեղ ավելորդ մարդ չկա, ասա լսում եմ։ Ինչ որ պիտի քեզ ասեմ, ուրիշի ականջների համար չի։ Համբերությունս ես տուում։ Կթողնես, ես խոսեմ։ Թողնում ա, խոսա։ Ես ուսեմ ա։ Ամուսնանում ենք։ Ինչ եք անում։ Լսեցիր արդեն։ Էնպես որ այլևս բոլոր հարցերդ ուղում ես ինձ։ Հասկացար, որ էլ գնալու տեղ չունես։ Այնպես որ անում ենք նենց, ոնց պայմանավորվել ենք։ Դեր հարմար նվեր չեմ գտել աշակերտիս համար, հիմա այդ հարցով եմ զբաղվում։ Լավ կզանգեմ։ Սոնջան, բարև, ոնց ես։ Լավ, դու։ Լավ, ես ինչ պատահական հանդիպում ստացվեց, հաճելի։ Ինչ սիրուն է։ Լավնա, չէ։ Շատ։ Աննայի համար եմ վերցրել։ Կհավանի։ Սոն։ Տան մոտ քեզ գրկեցի, որ Արեգը չտեսնի լացումը։ Ես չեմ էլ մտածել, որ ուրիշ պատճառ կա։ Ես էլ ձեռքդ բռնում եմ, որ մտածեն, որ իրական զույգ ենք։ Դե քանի որ դու բացատրում ես քո քայլերը, ես էլ կբացատրեմ։ Մի վախեցի, այդ դա նորմալ է։ Ինչքան էլ որ հիմա ջղայնանալու ես ու բացատրես, մեկ այս վախենում եմ։ Ու այն ինչ անում ենք սխալ է։ Ես չգիտեմ ինձ ոնց եմ պահելու։ Լսի, մի լարվի։
Ամեն ինչ նորմալ է։ Որ հարցին որ կուզես կպատասխանես, որ հարցին չես ուզի, չես պատասխանի։ Ես հետդ եմ, հանգիստ։ Ես գիտեմ։ Սպասում էի քեզ, բայց մտածում էի չես գա։ Մենակ չես։ Սեմ։ Մի գուցե առանձին խոսենք։ Ինչից խոսենք։ Այսինքն ինչից։ Մեր մասին, Սեմ, իմ ու քո։ Ես քեզ սպասում էի, ու ինձ թվում էր… Ճիշտ ես, թվում էր, ու այդ ամենաճիշտ արտահայտությունն էր, որ արեցիր։ Ժամանակին ինձ էլ էր թվում, բայց հետո համոզվեցի, որ ամեն թվացած բանի պետք չի, որ հավատաս։ Ինչ ես դեն ծամուր ձեռքը բռնել, բախենում ես փախնի։ Որ բաց թողնեմ էլ չի փախնի, իսկ եթե տենց բան մտքով անցնի, հաստատ չեմ թողնի։ Այսօրով գիտես ինչքան բարդ բան է ազնիվ մարդու գտնելը, ով չի խափում։ Այնպես որ գտնելուց հետո այսպես պինդ պետքա բռնես։ Ով այս աղջիկս եմ։ Կինս։ Չէ, դու երևի հատուկ ես անում, որ ինձ ցավացնես, չէ՞։ Սեմ, դու գիտեիր, որ ես տեղ եմ, դու գիտեիր, որ ես քեզ սպասում եմ, ես քո համար եմ Հայաստան եկել։ Ես քեզ չեմ կանչել։ Այն ժամանակ, որ խոսեցինք, քո գալուց առաջ դու ես տեսակ չէիր, դու ուրիշ էիր։ Ո՞նց էի, ասում էի, որ գաս։ Չէ, բայց ասում էիր, որ սիրում ես ինձ, ու հետա պատճառը, որ չես կարողանում ինձ ներել։ Հետո։ Հետո ենց Սեմ, որ սիրելուցդ մի ամիս էլ չի անցել, ո՞նց ես դու հիմա պատրաստվում ամուսնանաս։ Ամուսնացել, ես արդեն ամուսնացել եմ։ Լավ, վերջապես, կբացատրես, թե դու ով ես։ Բոլոր հարցերդ ինձ ուղի։ Սեմ, թող, ես չեմ ուզում ներկա գտնվեմ այս խոսակցությանը։ Սեդ, սենյակ կգնես։ Ես ավելի լավա գնամ։ Կյանքս։ Սենյակ կգնես։ Հիմա ինձ կբացատրես, ինչ է կատարվում։ Արդեն ասեցի։ Իսկ ես չհասկացա։ Բացատրելու ուրիշ ձև չգիտեմ, բայց կկրկնեմ։ Սեդան կինսա, ում որ բերել եմ իմ տուն, ու հեչ լավ չի, որ հենց առաջին օրով սենց… Սեմ, խնդրում եմ քեզ, մի արա։ Խնդրում եմ քեզ, ես գիտեմ, որ դու ամեն ինչ անում ես, որ ինձ ցավացնես, որ ես գամ այն, ինչ որ դու ես գացել, բայց խնդրում եմ քեզ, մի արա։ Դու այդ չես գա։ Իսկ դու չգիտես, թե քո աչքերը ոնց են ինձ նայում։ Դու ինձ սիրում ես, ես հետ գիտեմ։ Սեմ, ես քեզ բոլորից լավ եմ ճանաչում։ Մենակ եսը, թե էլի բանում ես։ Սոն, հաստատ լավնա։ Հա, շատ լավնա։ Կհավանի, չէ։ Հա, հաստատ կհավանի։ Հենց մտել եմ խանութս, տեսել եմ, մի անգամից հասկացա, որ ուրախացնելու աննային, ու ամեն նման է, չէ, չաշուին։ Ռտար ենք աստեղ։ Դե լավ, գնամ, անգլենի մասնը չեմ մոռացել, հենց թեթևարում կզանգեմ, հա։ Օպրես,
Մարիել անունը։ Ես չգիտեմ ինչ ա եղել, բայց Մարին մի բան ճիշտ էր ասում։ Դու սիրում ես իրան, ու այդ ակնհայտ ա։ Սա մեր սենյակն ա, տեղավորվի։ Մարի, Լիզա ինչի ինչ չէ իր ասել։ Այսինքն չեմ հասկանում ինչ ա եղել։ Լիզա նոր վերևում քիչ էր մնում, ես… Մի ռոպե հանդարտվի։ Դու գիտեիր, որ հեշտ չէր լինելու, գիտեիր, որ մի անգամից ու գրկաբաց չի ընդունելու, նեղացած ա Մարի։ Լիզա, հարցը այդ չի, վերևում Սեմը մենակ չի։ Այսինքն Սեմի հետ ինչ-որ աղջիկ ա եկել, ու Սեմը ներկայացրեց, որ այդ իր կինն ա, ես չեմ հասկանում, դու այդքանի իմանալով, ինչի ես ինձ ասում, որ ես գամ ստեղ ու սպասեմ Սեմին։ Ոնց ինչ կին։ Չգիտես, Լիզա, ինձ ես հարցնում։ Չեմ հավատում, որ այդքան հեռուն ա գնացել ու դրան տուն ա բերել։ Այսինքն գիտեիր։ Չես հասկանում, որ խաբել ա քեզ։ Մարի, արի գնանք վերև, խոսենք։ Չէ, ես չեմ գա, ես ուղղակի չգիտեմ մեր ոնց ինչ եմ ասելու։ Մամ, տեղ ես գնում։ Հա, ուզում եմ մի քանի խանութ գնամ Ռուզանի հետ, դե թե նկատել ես, նորմալ շորջ չունի այդ աղջիկը հագնելու, գնա մի քանի բան առնեմ, հետո… Ի վերջո մեր տնից ա դուրս գալիս, այսօր մեր ցուցահանդես վաճառքն ա, ուզում եմ նորմալ տեսք ունենա։ Մամ ջան, ուզում եմ հասկանամ, դու արդեն համակերպվել ես, հա, որ Ռուզանը մեր տանն ա ապրելու, Արեգի հետ էլ ամուսնանալու ա։ Ինչ անեմ, ուրիշ տարբերակ ունենք, ասա ես իմանամ։ Մամա… Ինչ ես ուզում, ուզում ես Սաթիկը գնա ոստիկանություն ու մեր ամբողջ ընտանիքին կործանի։ Մամա, այս ամենի միակ մեղավորը ես եմ, Արեգը չի սիրում այդ աղջկան, ո՞նց ա հետը ապրելու, կասես։ Աննա, մենք բան էինք պայմանավորվել, չէ, խնդրում եմ, այդ թեման էլ մի շոշափի։ Որ սուս մնամ, դրանից իրականությունը փոխվելու ա։ Ես եմ սպանել Վարդանին այս ձեռքերով, հասկանում ես։ Սուս մնա, սուս չլսան, կարասը թեման ընդհանրապես մոռանաս, դու մեր տանն ես, ամեն ինչ արդեն անցալում ա, Արեգը գիտի ինչ ա անում, խնդրում եմ անում, էլ չխոսաս, լսում ես։ Չէ, լուրջ, ես քեզ չեմ հասկանում, դու ես ամեն ինչի իմանալով թողնելու ես, որ Ռուզանը էստեղ ապրի, իրան հարս գա ու Սաթիկն էլ մտածի, որ հաղթել ա, հա։ Անլսի ինձ ուշադիր, ու իմացի, Սաթիկը չի հաղթելու։ Ան, ես քեզ խոսք եմ տալիս, որ նենց եմ անելու, որ Ռուզանը ինձ ավելի վստահի, որ ինքը Սաթիկին ուրանալու ա, որ ինքը նենց ա անելու, որ հերնումեր ընդհանրապես մեր տուն էլ չմտնեն, ինքն ա դուրը փակելու։ Սաթիկը իր պատիժը ստանալու ա, ու այդ իր համար ամենադաժան բանն ա լինելու այս կյանքում։ Պաստորեն սրա համար է ես քեզ պետք։ Հանգստացի Սեդը։ Ոնց, հանգիստ կողքից նայեմ, թե դու ինձ ոնց ես օգտագործում։ Չես զգում, որ արդեն սխալ բաներ ես խոսում։ Սեմ, ես շատ վատ վիճակում էի, դու ինձ առաջարկեցիր օգնել, ու ես համաձայնվեցի գալ էստեղ ու ես խաղալ, բայց ես աղջկա մասին չգիտեի, ու եթե իմանայի, հաստատ չէի համաձայնվի, ինչքան էլ վատ լինեի, ես չէի համաձայնվի, Սեմ,
Ու ես հիմա ավելի վատ եմ, քան մի ժամ առաջ։ Զգում ես? Կյանքումս նենց իրադարձություններ են, որ սկսել եմ ընտրություն կատարել վատի ու ավելի վատի միջև։ Քո կյանքում էլ մարդ կա, չէ՞։ Բայց ես չեմ խառնվում ձեր հարաբերություններին, քիթս չեմ մտցնում այդտեղ։ Դու ինձ կարող էիր օգնել ու օգնեցիր։ Այդ ինչի ա ստացվում նենց, որ երբ որ ես քեզ օգնում եմ, ես դրանից չեմ նեղվում։ Բայց երբ որ դու ես ինձ օգնում, դու դրանից նեղվում ես։ Դու շատ լավ հասկանում ես, որ խնդիրը օգնելը չի։ Ուղղակի ես շատ լավ ես աղջկան հասկանում եմ։ Ես հասկանում եմ ինքին ինչ հոգեվիճակում եմ, մի քանի օր առաջ ես էլ այդ վիճակում։ Ու հիմա այնպես ստացվեց, որ ես դարձա իր հոգեվիճակի պատճառը։ Ես ինձ շատ վատ եմ զգում, Սեմ։ Եթե ես ես որոշմանն եմ եկել, ուրեմն պատճառն ունեցել եմ։ Ու պետք չի հիմա անտեղի ինչ-որ մեկին խղճալ։ Սեմ, մենք պայմանավորվել էինք, բայց դու ինձ պետք է ամբողջ ճշմարտությունը ասեիր։ Դու ինձ օգնեցիր ու ամեն ինչ գիտեիր իմ մասին։ Իսկ ես չգիտեի ուր եմ գալիս ու ում դեմ է այս ամեն ինչը։ Լավ, իսկ ես հետաքրքիր չէր։ Ինչի եկանք մենք այստեղ։ Հարցեր չառաջացրեց մոտդ այդ ամեն ինչը։ Հա, ես եկել եմ ասել եմ, որ մենք ամուսնացած ենք։ Դա ինձ պետք էր, դու ինձ օգնեցիր, իսկ ես այդ օգնությանդ լավության տակից դուրս կգամ։ Սեմ, բայց դու… Ես ինչ, ես ինչ, Սեդա, այսքան բան եմ անում քո համար, բայց դու ինձ չես վստահում։ Ուղղակի չեմ հասկանում ինչի, այդ ինչը այն չեմ անում։ Իմ հարազատները հիմա իմ կողքը չեն։ Ու չգիտեմ էլ երբևէ կլինեն, թե չէ։ Բայց ես չեմ ուզում այնքան անօգնական ու վատ վիճակում լինեմ, որ ինձ ով ոնց ուզի օգտագործի։ Հասկանում եմ։ Բայց ի տարբերություն շատ շատերի, ես իմ առած քայլերի համար մինչև վերջ պատասխանատու եմ։ Այնպես որ հանգիստ եղի, ամեն ինչ լավ կլինի։ Ուղղակի մոռացի ես աղջկան, հանգիստ եղի։ Դու ինձ օգնեցիր, մնացածի համար ես եմ պատասխանատու։ Ես չգիտեմ հիմա ինչ ա լինելու, գլուխս կորցրել եմ։ Ես չգիտեմ ոնց ենք մենք բոլորի ներկայությամբ խաղալու, որ սիրում ենք իրար ու ամուսնացել ենք։ Դու սիրում ես ես աղջկան։ Իսկ դու ոչ մեկին չես սիրում։ Հանգիստ եղի, հետդ է։ Ո՞նց ես։ Լավ եմ, մաման զանգում էր, չէ իր պատասխանում։ Բա ուր ա գնացել։ Ռուզանի հետ գնացել են խանութ, ինչ-որ նոր բաներ առնել Ռուզանի համար։ Պարզա։ Արեք, քեզ թվում ա դու Ռուզանը ամուսինների նման եք, հա՞։ Վերջացրու էլի անու։ Լավ էլ բան չեմ ասում, մենակ իմանաս ես լրությունը ին վրա ինչ թանկ ա նստում, ուղղակի արդեն խեղդվում եմ։ Երեկոյան պատրաստվի ցուցահանդես վաճառքնա, պապան ասել ա քո ներկայությունը պարտադիր ա, ինչ որ կարևոր գործընկերներ կան։ Սովորական ապրում ենք, ոչ մի բան չի փոխվել, ահավոր ա։ Սեմ, խնդրում եմ, մի բան արա, ինձ չտեսնի, խնդրում եմ, վախենում եմ, Սեմ, ես կգնամ, կանհետանամ քո կյանքից, մենակ վախենում եմ ես։ Հանգստացի մի հատ, հանգստացի, մենք ամուսիններ ենք, ու ես թույլ չեմ տա ոչ մեկին քեզ նեղացնի, այդ ֆիքսի։ Հա, մեկ էլ մի բան այբուբենի պես հանգիր արա, քանի դեռ ես քո կողքին եմ, ոչինչից երբեք չվախենես։ Այս ինչ է անում ստեղ։ Ով։
Ելով կա այստեղ ավելորդ։ Ես այստեղ ավելորդ մարդ չեմ տեսնում։ Ես ու կինս եկել ենք իմ տուն։ Ուրիշ հարցեր կան։ Շատ հարցեր կան, բայց կքննարկենք այս աղջիկա գնալուց հետո։ Ես իմ տան մեջ եմ ու չեմ հանդուրժ ես անհասկանալի աղջկա ներկայությունը։ Այնպես որ ըստ ուն ինչքան քոննա, այդքան էլ իմնա։ Հասկացար, չէ՞։ Ես քեզ թույլ չեմ տա նման վերաբերմունք իմ կնոջ հանդեպ։ Հորք ուրախր, խելացի գիրտ կինես, սիրուն բան չես անում։ Ես քո փոխարեն ներողություն կխնդրեի։ Իդեպ, սեդան ոչ մի տեղ չի շտապում ու շատ մեծ համբերություն ունի։